Dërta ambalirës gësë! Aure, e stonë nga përëtësën bërë qëpërë. Vos të kam sërë kërë që ambalirën bërë qërë të matë patëraste. Azat! Baron Hayastani Hanrapetutyan Varchapet, Barakayin Tsarrayutyan Anznakazmը, Ձեր այցի կապակցությամբ շարված է, Tsarrayutyan Pet Gndapet Umrshatyan. Hayastani Hanrapetutyan Barakayin Ոստիկանության Ծառայողներ, ողջունում եմ ձեզ. Ողջույն, Baron Varchapet! Ազատ. Ազատ! Բարեկային ոստիկանության ծառայության հարգելի ծառայողներ, նախ ուզում եմ շնորհավորեմ ձեզ ուսումնառություն ավարտելու առիթով և շնորհավորել մեզ բոլորիս, որովհետև թևակողում ենք Հայաստանի Հանրապետության ոստիկանության բարեփոխումների մի շատ կարևոր փուլ և շատ շուտով նոր ծառայություն է հայտ գալու Հայաստանի Հանրապետությունում, Բարեկային ոստիկանություն, որը համոզված եմ և հուսով եմ իր որակով, իր աշխատավոճով, իր արդյունավետությամբ պիտի նոր խոսք բերի Հայաստանի Հանրապետությանը և մեր երկրում իրավակարգի և մարդու իրավունքների պաշտպանությանը։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ արձագանքել եք Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից նախաձեռնված բարեփոխումների այս գործընթացին և համոզված եմ և ուզում եմ հույս հայտնել նաև, որ ձեզնից յուրաքանչյուրը եկել է առաքելության զգացողությամբ և այդ առաքելությունը լիարժեք բարձր մակարդակով ի կատարված է։ Շնորհավորում եմ։ Տեսական գիտելիքներ ամգապնդելու համար դեպի բարելիս։ Ուզում է բնակարանը, որ իրականության մոտ իրավիճակներ են ստեղծում, որ ֆունկցիական գործողություններ կատարեն հարգելի գործընկերներ, բարև ձեզ, այսօր մենք հավաքվել ենք քննարկելու մեր ձեռնարկած ամենակարևոր բարեփոխումներից մեկի, Բարեկային ոստիկանության ներդրման հետ կապված մեր ընթացիկ գործերի վիճակը և անելիքները, և պետք է արձանագրել, որ իսկապես սա չափազանց կարևոր բարեփոխում է մեզ համար, որ ունի կարևոր քաղաքական նշանակություն, ունի նաև կարևոր նշանակություն մեր երկրում իրավակարգի պահպանությունը և պաշտպանությունը նոր որակի բարձրացնելու ուղղությամբ, և խնդիրը ոչ միայն այն է, որ մենք ինչպես և նախատեսել ենք առաջին փուլով մայրաքաղաք Երևանում ամբողջացնենք ծրագրի իրագործումը, այլև պլանավորվածի համաձայն շարունակենք գործընթացը Հայաստանի Հանրապետության մարզերով և հասցնենք տրամաբանական ավարտին,
Իհարկե հասկանալի է, որ այս ծավալի եւ այս բովանդակության բարեփոխումները իրենք ուղղվում են որոշակի դժվարություններով եւ այսօր պիտի արձանագրենք թե ուր ենք հասել եւ առաջիկայում ինչ պետք է անենք, որ մեր անելիքները հնարավորինս համապատասխանեցնենք նախանշված ժամկետներին։